Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, եթերում օր լրատվականի հիմնական թողարկումն է և այսօր ծրագրում։ Ադրբեջանական կողմը շփման գծում գրակում է տեղեկատվական դաշտում ստում, հայկական կողմերը պայքարում են երկու ճակատով։ Սոցիալական ոլորտում պետական քաղաքականությունը պետք է վերանայվի, մեկ անգամ յաաջակցության փոխարեն ներդնելով զարգացման ծրագրեր։ Մանրամասները քննարկվել են կառավարությունում։ Կրթության ոլորտում բարեփոխումներն անխուսափելի են, խնդիրը դրանց մեջ անհետաձգելի հատվածները հայտնաբերելն ու առաջնահերթ աշխատանքներն այդ հատվածում իրականացնելն է։ Բարեփոխումների հանձնաժողովն Անդրանիկ Նիստն է գումարել։ Այսօր ժամը 15:45-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Կախակնի հատվածում ինժեներական աշխատանքներ իրականացնող տեխնիկայի ուղղությամբ, հայտնում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Հայկական կողմը կորուստներ չունի։ Ժամը 17-ի դրությամբ առաջնագծում իրադրությունը հարաբերականորեն կայուն է։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական ապատեղեկատվությունն է տարածել հայտարարելով Ասկերանի, Մարտունու և Քարվաճարի շրջաններում պաշտպանության բանակի կողմից իրականացվող ամրաշինական աշխատանքների և իբրև թե իրենց կողմից խափանված լինելու մասին։ Հայտնում է Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Պաշտպանական գերատեսչության հաղորդագրության համաձայն Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական անգամ խեղաթյուրում է իրականությունը, փորձելով հիմնավորել իր ստորաբաժանումների կողմից ռադաթարի խախտման պարբերաբար արձանագրվող դեպքերը։ Մեկ այլ հերքում Երևանից է տարածվել՝ ի պատասխան ադրբեջանական ապատեղեկատվության։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունն այն մասին, թե իբր հունիսի 5-ի լույս 6-ի գիշերը Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակել են սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը, ասված է Հայաստանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրության մեջ։ Այսօր Հայաստանում էր Հարավային Կովկասի ու Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլաարը։ Նրան ընդունել է Հայաստանի վարչապետը։ Զրուցակիցները քննարկել են Բրյուսելում և Քիշնևում տեղի ունեցած Երակողմ ու Հնգակողմ հանդիպումներին ձեռքբերված պայմանավորվածությունների կատարման ընթացքը։ Հայաստանի վարչապետը կարևորել է դրանց հետևողական իրականացումը։ Անդրադարձ է կատարվել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին, Ադրբեջանի կողմից Բերձորի միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին, միջազգայնորեն երաշխավորված երկխոսության մեխանիզմի ներքո Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության խնդիրների հասցեագրմանը վերաբերող հարցերի։ Փաշինյանը ներկայացրել է արկա առանցքային խնդիրների կարգավորման հարցում հայկական կողմի մոտեցումները։ Կլաարը հանդիպումներ ունեցել նաև Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի և արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ։ Այնուհետև մեկնել է Թբիլիսի։ Ամենայն հավանականությամբ նա կայցելի նաև Բաքու։ ԱՄՆ-ն ուրախ է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցությունները շարունակվում են և սպասում է Վաշինգտոնում կողմերին դարձյալ հյուրընկալելուն։ Հայտնել է ԱՄՆ պետքարտուղարության խոսնակի առաջին տեղակալ Վեդանտ Պատելը, անդրադառնալով այս ամիս Վաշինգտոնում նախատեսված բանակցություններին։ Հիշեցնեմ, որ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներ Արարատ Միրզոյանն ու Ջեյհուն Բայրամովը բանակցությունների հերթական փուլի շրջանակներում կհանդիպեն Վաշինգտոնում։ Քննարկումները կմեկնարկեն հունիսի 12-ին։ Հերթական խորհրդակցության ընթացքում տարբեր ոլորտների պատասխանատուների և մասնագետների հետ քննարկվել է Արցախի էներգետիկ անվտանգության առնչվող խնդիրների ու դրանց լուծման ուղիների շուրջ Արցախի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության կողմից մշակված ծրագիրը։ Facebook-ում գրել է Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը։ Այն արժանացել է հավանության, որից հետո իմ կողմից պատասխանատուներին տրվել են համապատասխան հանձնարարականներ, նշել է նա։ Արդեն 177 օր Արցախը շարունակում է շրջափակված մնալ։ 2022-ի դեկտեմբերի 12-ից ի վեր Արցախը Հայաստանին կապող միջանցքով երթևեկությունն իրականացվել է միայն երրորդ կողմի ուղեկցությամբ, առանց բացառության գրեթե բոլոր դեպքերում հենց երրորդ կողմի մեքենաներով։ Սակայն խնդիրը միայն տեղաշարժի սահմանափակումներով չի ավարտվում։ Շրջափակումը նոր խնդիրներ է ստեղծել Արցախի գրեթե բոլոր ոլորտներում՝ առողջապահությունից մինչև կրթություն, էներգետիկայից մինչև գյուղատնտեսություն և քաղաքաշինություն։ Արցախի բոլոր բուժհաստատություններում պլանային վիրահատությունների դադարեցման պատճառով մոտ 1390 քաղաքացի զրկվել է վիրահատվելու միջոցով առողջական խնդիրների լուծման հնարավորությունից, վերջին 4 օրվա ընթացքում աճելով շուրջ 15 դեպքով։ Մինչ այսօր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել 441 հիվանդ համապատասխան բուժում ստանալու համար,
Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի գործունեության հանդեպ հարուցված ադրբեջանական լրացուցիչ խոչընդոտների պատճառով գրեթե մեկ ամիս դադարեցված լինելուց հետո տեղափոխումները օրերս վերականգնվել են։ Շրջափակման հետևանքով իրենց տներ չեն կարողացել վերադառնալ ընդհանուր առմամբ շուրջ 3900 անձինք, ներառյալ 550 երեխա, որոնց մի մասը արդեն վերադարձել է տուն Կարմիր Խաչի և Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների աջակցությամբ։ Ստեփանակերտ Գորիս Մայրուղով ոչ մի քաղաքացի ազատորեն չի երթևեկել և մարդկանց երկկողմանի տեղաշարժերի դեպքերը նվազել են շուրջ 217 անգամ, ընդ որում վերջին 4 օրում գրանցվել է քաղաքացիների 84 ելքի և մուտքի դեպք, չհաշված Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների և Կարմիր Խաչի մեքենաների վարորդներին։ Արգելափակված ճանապարհով Արցախի քաղաքացիների ոչ մի մեքենա չի անցել։ Վերջին 4 օրվա ընթացքում արձանագրվել է մեքենաների միայն 36 մուտք և ելք։ Շուրջ 13 անգամ ավելի քիչ կենսական նշանակության ապրանք են ներկրվել միայն Կարմիր Խաչի և Ռուս խաղաղապահների կողմից, քան իրականում պետք է լիներ առանց շրջափակման։ 177 օրվա ընթացքում մոտ 70.800 տոննայի փոխարեն ընդամենը 5.323 տոննա, որից վերջին 4 օրվա ընթացքում միայն 124 տոննա։ Շրջափակման ընթացքում Ադրբեջանը հանրագումարային 111 օր շարունակ լրիվությամբ կամ մասնակիորեն ընդհատել է Հայաստանից արցախ գազամատակարարումը, իսկ էլեկտրաէներգիայի մատակարարումը լրիվությամբ խափանված է արդեն 148 օր շարունակ։ Դա հանգեցրել է ամենօրյա հովարային և լրացուցիչ վթարային անջատումների և բազմաթիվ հիմնարկների գործունեության դադարեցման կամ կրճատման։ 860 տնտեսվարող սուբյեկտ, ընդհանուրի ավելի քան 20%-ը, շրջափակման պայմաններում աշխատելու անհնարինության պատճառով կասեցրել է իր գործունեությունը, իսկ մնացած տնտեսվարողները գործում են մասնակիցավալով կամ պետական աջակցությամբ։ Շրջափակման և կենսական ենթակառուցվածքների խափանման պատճառով շրջափակման մեկնարկից առայսօր փաստացի աշխատանքը և եկամտի աղբյուրը կորցրել է նախնական հաշվարկներով շուրջ 10.900 մարդ, որը մասնավոր հատվածում աշխատողների 50%-ից ավելին է։ Շրջափակման ընթացքում Արցախի Հանրապետության տնտեսությանը հասցվել է շուրջ 337 միլիոն ԱՄՆ դոլարի վնաս, հանգեցնելով մոտ 37%-ի չափով համախառը ներքին արդյունքի կանխատեսված տարեկան ցուցանիշի չափահովմանը։ Այսօրվանից մեկնարկել են նոր կտրոնների տրամադրման գործընթացը Ստեփանակերտում ժամը 9-ից 18-ը Արցախի Հանրապետության կադաստրի և պետական գույքի կառավարման կոմիտեի, նյութական վնասների հարցերի կոմիտեի, Արցախի պետական համալսարանի 5-րդ, 6-րդ, 7-րդ, 9-րդ, 10-րդ և 12-րդ դպրոցների շենքերում, հայտնում են պետական տեղեկությունների կառավարման կոմիտեից։ Կտրոնների բաշխման արդյունավետության բարձրացման և հերթերի գոյացման հնարավոր ռիսկերից խուզափելու համար պետական մի շարք խոշոր հիմնարկներում պետական մարմինների աշխատակիցների համար գործում են սպասարկման առանձին կետեր։ Շրջաններում կտրոնների բաշխումը կսկսվի շաբաթվա ընթացքում, այդ մասին կոմիտեն հանդես կգա լրացուցիչ ծանուցմամբ։ Ֆիդես ունիվերսալ կազմակերպության ղեկավար կազմում փոփոխություններ են կատարվել։ Խորհրդի այսօր կայացած նիստում նոր անդամներն են ներկայացվել։ Նախագահը ընտրվել Արցախի ներդրումային հիմնադրամի տնօրեն Սևակ Հարությունյանը։ Փոփոխություններ են նախատեսվում նաև ընկերության կառուցվածքում, Արցախում և Արցախի շուրջ ստեղծված իրավիճակում առավել արդյունավետ ուղիքով աշխատելու հեռանկարով։ Ֆիդես հիփոթեքային ընկերություն ունիվերսալ վարկավորման կազմակերպությունում կայացած նիստի ժամանակ որոշվել է ընկերության ղեկավար կազմում փոփոխություններ կատարել։ Ընկերության խորհրդի 4 անդամներից 3-ի լիազորությունները դադարեցվել են վաղաժամ, նշանակվել են նոր անդամներ։ Սույն թվականի մայիսի 31-ին Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի որոշմամբ դադարեցվելով խորհրդի 3 անդամների լիազորությունները ուժի մեջ է մտել Սևակ Սամվելի Հարությունյանի Արցախի ներդրումային հիմնադրամի գլխավոր տնօրեն, նորայր Վլադիմիր Ավանեսյանի Արցախի Հանրապետության ֆինանսների և էկոնոմիկայի նախարարի առաջին տեղակալ և Արմեն Վաչագանի Բաբայանի Արցախի ներդրումային հիմնադրամի աշխատակազմի ղեկավար խորհրդի նոր անդամների լիազորությունները։ Հիփոթեքային ընկերության խորհրդի որոշմամբ խորհրդի նախագահը ընտրվեց Սևակ Հարությունյանը։ Խորհրդի նախագահը և անդամները իրենց գործառույթները իրականացնելու են հասարակական հիմունքներով, որի մասին հունիսի 1-ին ընկերության բաժնետերի արտահերտ ժողովի որոշում են հաստատել։ Շրջափակման հետևանքով երկրում ստեղծված ֆինանսական ու տնտեսական ճգնաժամի պայմաններում խորհուրդը մասնաճյուղերի գործունեության նպատակահարմարության և ընկերության գործունեության հետագա կազմակերպման նոր մոտեցումներ է ակնկալում գործադիր մարմնից։ Նիստի մասնակիցները հանդես են եկել առաջարկություններով, ինչպես նաև ներկայացրել քաղաքացիների մտահոգությունները։
Այնուհետև անդրադառնալով ընկերության գործունեությանը, Fides հիփոթեքային ընկերություն Universal վարկավորման կազմակերպության գործադիր տնօրեն Նվեր Ազատյանն ասել է, որ պատերազմից հետո 2021-2022 թվականներին ընկերությունը տրամադրել է մոտ 800 միլիոն դրամ վարկ։ Վարկապորտֆելում ժամկետանց վարկերը կազմում են ընդհանուրի 1-2%-ը։ Հետագայում, եթե օրդի կողմից խնդիր ձևակերպի նոր վարկատեսակի եւ նոր պրոդուկտների վերաբերյալ կմշակենք եւ կներկայացնենք առաջարկություն։ Նախկին վարկատեսակները մշակվել է հիմք ընդունելով այդ պատերազմյան Արցախում առևտրային բանկերի կողմից ֆիզիկական անձանց վարկավորման մերժման ու փոքր միջինցյան արկատիական գործունեության նպատակով վարկերի տրամադրման նպատակով։ Fides ընկերության տնօրենը սեղմ ժամկետներում խորհրդի համաձայնեցմանը կներկայացնի ընկերության նոր կառուցվածքն ու հաստիքացուցակը։ Վեհանուշով Սեփյան, Դավիթ Հարությունյան, Օր լրատվական։ Պետական նախարարն այսօր հանդիպել է ապագա ցուցաշխատողների հետ, որոնք ներկայացրել են հետպատերազմյան և շրջափակման պայմաններում ապրող Արցախում ամենաարդիական խնդիրների վերաբերյալ իրենց սոցիոլոգիական հետազոտությունների արդյունքները։ Այս մասին Գուրգեն Ներսիսյանը տեղեկացրել է Facebook-ում կատարած գրառմամբ։ Արցախում կան հազարավոր տեղահանվածներ, հաշմանդամներ ու սոցիալական խնդիրներ ունեցող ընտանիքներ, շրջափակման հետևանքով աշխատատեղ կորցրած կամ տնտեսական գործունեությունը ու դադարեցրած ֆիզիկական ու իրավաբանական անձինք։ Անհրաժեշտ է հետզհետե հրաժարվել նշված անձանց արդյունքներից և զարացած խնդիրը դրամական աջակցությամբ լուծելու մոտեցումից և աջակցությունը դարձնել մարդկանց կրկին ստեղծագործ կյանքին վերադարձնելու միջոց։ Այդ ամենին կարելի է հասնել ցուցաշխատողների որակյալ ու խորքային հետազոտությունների հիման վրա մշակված ծրագրերի կիրառմամբ, գրել է Ներսիսյանը։ Այն բոլոր խնդիրները, որոնք որ կան սոցիալական ոլորտում և շատ հաճախ դրանք կորցում է հետազոտել և ուսումնասիրել պետությունը և շատ հաճախ այդ բոլոր երևույթները պետության տեսանկյունից սկսում են դիտարկվել արտաքնապես և ոչ խորությամբ, ապա ձեր դեպքում և ձեր կատարմամբ այդ բոլոր խնդիրները հետազոտելու են խորությամբ ներսից և ինչ է հնարավորություն կտա, որպեսզի մենք կարողանանք այդ բոլոր խնդիրների հիմքում ընկած նպաստավոր պայմանները և պատճառները վերանել և խնդիրը լուծել ոչ թե արտաքին դիտարկման ճանապարհով, այլ խնդիրը լուծել դրան նպաստող պատճառներն ու պայմանները վերհանելու և դրանք վերացնելու ճանապարհով։ Եվ հավատացեք, երբ պետությունը այս կամ այն երևույթին կամ ձեր հետազոտության առարկա հանդիսացող և ուսումնասիրության առարկա հանդիսացող երևույթները հետազոտում է արտաքնապես և իհարկե դրանք ևս որոշակի հիմք են տալիս այս կամ այն միջոցառումը իրականացնելու կամ այդ խնդիրները լուծելու համար, բայց մյուս կողմից դրանք երբեք չեն կարող այն արդյունավետությունը և նույն արդյունավետությունը ունենալ, երբ դուք այդ խնդիրների լուծման առաջարկները կառուցում եք դրանց խորքային հետազոտությունների և ուսումնասիրությունների հիման վրա։ Այսօր տեղի ունեցել հանրակրթության ոլորտում բարեփոխումների հանձնաժողովի Անդրանիկ նիստը։ Քննարկվել են առկա խնդիրները, առաջարկվել նաև լուծման տարբերակներ։ Հանձնաժողովն առաջիկայում էլ կշարունակի ակտիվ աշխատանքը։ Վստահեցնում են, որ մինչև նոր ուսումնականի մեկնարկն արդեն որոշակի արդյունքներ կունենան։ Կրթության ոլորտի բարեփոխումների հանձնաժողովը Անդրանիկ նիստն է գումարել քննարկելու հանրակրթության ոլորտում առկա խնդիրների լուծման ուղիներն ու մարտահրավերների հաղթահարման տարբերակները։ Պետական նախարար Գուրգեն Ներսիսյանն ընդգծում է, ոլորտում խնդիրները շատ են, սկսած դասավանդման որակից և մեթոդաբանությունից մինչև գնահատման համակարգ։ Այդ առումով մեծ են նաև հանձնաժողովի անդամներից իրականկալիքները։ Մեր առաջնային նպատակը և հանձնաժողովի հետագա աշխատանքներում մեր առաջնային խնդիրը պետք է լինի դրանք այդ բոլոր պրոբլեմները, խնդիրները առավել խորքային հետազոտելը, դրանց նպաստող պատճառների ու պայմանների վերհանումը և նաև ծրագրերի մշակումը, որոնց միջոցով հնարավոր կլինի վերացնել, չեզոքացնել այդ նպաստավոր պայմանները, դրանք ցանող պատճառները։ Հանձնաժողովի աշխատանքները համակարգելու և ղեկավարելու է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Նորայր Մկրտչյանը։ Համոզված է, որ հանձնաժողովն իր աշխատանքներում հասնելու է այնպիսի հաջողությունների, որոնք նպաստելու են ոլորտային բարեփոխումների բարեհաջող իրականացմանը։ Մենք որոշել ենք նախաձեռնել և կազմավորել յուրատիպ ենթահանձնաժողովներ և հստակեցված խնդիրների փաթեթով, և այդ խնդիրների փաթեթը կորոշվի մեր ընդհանուր քննարկումների արդյունքում։
Աշխատանքները սկսելու համար կրթության ոլորտի բարեփոխումների հանձնաժողովն ի սկզբանե 3 ուղղություն է առանձնացրել։ Ծրագրամեթոդային խնդիրների ուղղությունն առաջինն ու հիմնականն է։ Շատ դժվարություններ կան ծրագրերի տեղայնացման հետ կապված։ Եթե հայաստանյան ամբողջ այսօրվա դրությամբ կարելի ասել ես մի բառով հայ գրականություն հասկացությունը վերացել է մնացել է գրականություն հասկացությունը կամ պատմության որոշ էլեմենտներ չգիտես ինչու հանվել են ինչ-ինչ եզրակացությունների արդյունքում բավականին անհասկանալի է եւ այստեղ կոնկրետ մեր մոտեցումները մեր տեղայնացման էլեմենտները անհրաժեշտ են Խնդիրներից երկրորդը մասնագետների պակասին է վերաբերում հաջորդ ուսումնական գործընթացի կազմակերպմանը։ Հանրապետության նախագահի խորհրդական Լուսինե Ղարախանյանը առաջարկում է նաև գնահատման մեթոդաբանության չորրորդ ենթախումբը ստեղծել։ Հայաստանի Հանրապետությունը միջև 5-րդ դասարանի առաջին կիսամյակը հանել է գնահատման մեխանիզմը։ Համոզված է Արցախի դպրոցական համակարգի ֆիզիկական միջավայրի հետ այդ երևույթը անհամատեղելի է։ Գնահատման համակարգը միջև 5-րդ դասարանի առաջին կիսամյակը հանելը Սա դրսից ներկրված ճակերտներում բարեփոխում է, որը չի խոսում մեր հոգեգերտվածքի հետ, մեր դպրոցների ֆիզիկական վիճակի հետ եւ ընդհանուր կրթական ոլորտի ֆիզիկական կլիմայի հետ չի խոսում։ Կրթության ոլորտի բարեփոխումների հանձնաժողովի կողմից այնպիսի աշխատանք պետք է իրականացվի, որը թույլ կտա հարթեցնել կրթական համակարգում առկա սուրանկյուններն ու դիմակայել տարածաշրջանում առկա բոլոր մարտահրավերներին, համոզված է Լուսինե Ղարախանյանը։ Գնահատում է Արցախի կրթօջախներում պետական եւ առարկայական չափորոշիչը բավականին նուրբ է կազմված։ 16 թվականի հեղաշրջումից հետո Թուրքիան փոխել է հանրակրթական ծրագրերը եւ այնտեղ ջիհադը սրբազան պատերազմը մտել է հանրակրթական ծրագիր։ Մեր ստեղծած չափորոշիչները շատ նուրբ են, խորը մարդասիրական են եւ չեն դիմանալու այն ծրագրերին, որոնք գործում են մեր գոնե 4 հարևան ունենք, որոնցից 2-ի ատելությունը մեր նկատմամբ անթակույց է։ Խորհրդարանի պատգամավոր Գագիկ Բաղունցը աշխատելու երկու հիմնական ուղղություն առանձնացնում։ Առաջինը ընդհանուր ռազմավարությունն է, իսկ երկրորդը այն կոնկրետ քայլերը, որոնք կարող են կրթական համակարգը հանել ճգնաժամից։ Առաջարկում է տնտեսության ամբողջ համակարգի մեջ նաև կրթության ոլորտն ընդգրկել։ Կրթության ոլորտը պետք է կողմնորոշվի իր գործնեայության մեջ այլ պետության առջև դրված հրատապ խնդիրների լուծման եւ հետագայում այն հենարանի ստեղծման, որը թույլ կտա երկրի տնտեսությունը եւ ընդհանրապես երկրի քաղաքականությունը արագ տեմպերով հանել թե առաջին Ղարաբաղյան պատերազմի, թե 44-օրյա պատերազմից հետո ստեղծված ծանր վիճակին։ Կրթական համակարգի ռազմավարությունը առաջադրված խնդիրները կարևոր միջոցներ են նպատակին հասնելու ճանապարհին, բայց նախ եւ առաջ պետք է ուրվագծվի ճանապարհը, որը տարվող աշխատանքների ցանկալի վերջնարդյունքը կլինի։ Հանձնաժողովի անդամները համոզված են, եթե սահմանվի նպատակը, ձեռքբերումներն ավելի շոշափելի կլինեն։ Միջև մենք չկարողանանք ձևակերպել, թե ինչ տեսակի քաղաքացի ենք ուզում, ինչ տեսակի անձ ենք ուզում, որպեսզի դպրոցից թողարկվի, մնացած բոլորը ածանցյալ են լինելու։ Այո, ռազմավարությունը անհրաժեշտ է, բայց եթե մենք չպատկերացնենք, թե ուր ենք գնում, ուր ենք ուզում գնանք, այդ ամենը բոլորը ածանցյալ լինելու։ Կրթության ոլորտի բարեփոխումների հանձնաժողովի առաջին նիստում հանրակրթության ոլորտի բարեփոխման միտված տասնյակ առաջարկություններ ու գաղափարներ են հնչել։ Հանձնաժողովի անդամները հույս են հայտնել, որ միջև նոր ուսումնական տարվա մեկնարկը հանձնաժողովը կունենա աշխատանքի առաջին արդյունքները։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատվական։ Քիչ առաջ Պաշտպանության բանակը նոր հաղորդագրություն տարածեց։ Ըստ հաղորդագրության, այսօր ժամը 11:17-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերը շփման գծի կենտրոնական, արևելյան եւ հարավարևելյան ուղություններում խախտել են հրադադարը, կիրառելով հրաձգային զինատեսակներ։ Հայկական կողմը կորուստներ չունի։ Հրադադարի խախտումների մասին հաղորդվել է Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Այսօրվա համար այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Ամուր եղեք։